Մարդու իրավունքների Եվրոպական դատարանի վճռի հիման վրա դատավորների նկատմամբ հարուցված կարգապահական վարույթները կանխարգելիչ միջոց են հետագայում նման դեպքերի բացառման համար։ Անդրադառնալով Շոլցագը ընկերության գործով Հայաստանի դեմ մի հետ վճռին, նշեց արդարադատության նախարարի խորհրդական Արտյոմ Սուջյանը. Երբ որ արկա լինի Եվրոպական դատային վճիր, որտեղ խախտում արձանագրվել կոնվենցիայի, եւ դրանում արկա լինի դատավորին կարգապահական պատասխանության հիմքեր եւ պատասխանատվության ենթարկելու հիմքեր, վարույթ հարուցելու հիմքեր, արկա լինի դատավորի մեղքը, առանց որևէ տեսակի ինտրուական մոտեցում ցուցաբերելու, արդարադատության նախարարությունը վարույթ հարուցելու, պետք է վարույթ հարուցի եւ անհրաժեշտության դեպքում արդեն ներկայացնի նաեւ բարձրագույն դատական խորհուրդ։ Ոչ ընտրողական մոտեցումը հենց կլինի նախարարության ամենակարևոր գործառույթը, որով կզսպի դատարանների նման վարքագիծը։ ՎԴԽ-ն հուլիսի 3-ի որոշմամբ դադարեցրեց վերաքննիչ քաղաքացիական դատարանի դատավոր Աստղիկ Խառատյանի, Վճռաբեկ դատարանի քաղաքացիական պալատի դատավորներ Արտակ Բարսեղյանի եւ Տիգրան Պետրոսյանի լիազորությունները։ Դատավոր Սամվել Թադևոսյանի լիազորությունները դադարեցվել են մինչև ՎԴԽ-ում գործի ըստեղության քննության փուլը իր ներկայացրած դիմումի համաձայն։ Գործը առնչվում է 2008-ից 2010 թվականներին։ Գերմանական ընկերությունը, գործակցելով հայկական տեղական ընկերություններից մեկի հետ, մետաղի մատակարարման պայմանագիր է կնքել։ Այդ նպատակով կանխավճարտվել հայկական ընկերությանը, սակայն նախատեսվածից քիչ մետաղ է մատակարարվել եւ վեճ է ցակել կանխավճարը վերադարձնելու համար։ Գերմանական ընկերությունը փորձել է դատական պաշտպանության իրավունքը իրացնել Հայաստանում, բայց ըստ Սուջյանի ոչ ներպետական դատարաններում, ոչ արբիտրաժային տրիբունալում չի կարողացել ստանալ պաշտպանություն։ Տարբեր կերպ են մեկնաբանել կողմերի միջև կնքված պայմանագրերը, մի քանի պայմանագիր է եղել, որոնցից միայն մեկը նախատեսել է արբիտրաժային համաձայնություն, իսկ մնացած համաձայնագրերը չեն նախատեսել նման վերապահում չեն նախատեսել, ու երբ որ կողմը գնացել է արբիտրաժային տրիբունալ, որ իր պահանջը քննի, արբիտրաժային տրիբունալ նշել է, որ իրան ենթակա չի գործը քննության, այնուհետև գնացել է ներպետական դատարան, ներպետական դատարանն էլ նշել, որ պետք է գնա արբիտրաժային տրիբունալ, արդյունքում ոչ մի կերպ չի կարողացել դատական պաշտպանության իրավունքը իրացնի, ըստեյության քննություն չի իրականացվել, բայց վարույթ ընդունվել է ներկայացված հայցը։ 2019-ին Շոլցագը ընկերությունը ընդդեմ Հայաստանի գործով արձանագրվել է դատարանի մատչելիության իրավունքի խախտում։ Միեդը առանձնացրել է ներպետական դատարանների դերը տվյալ խախտման շրջանակում, անհասկանալի համարելով, թե դրանք ինչ հիմնավորմամբ չեն ընդունել գործ այն դեպքում, երբ պայմանագրերը, որոնց հիման վրա հայց է ներկայացվել դատարան, առաջություն չեն ունեցել նախնական կնքված պայմանագրի հետ։ Առանցքայինը ոչ թե մի քանի հազար եվրո փոխհատուցումն է, որ հայկական պետությունը կառավարություն տվել դեպքում պետք է վճարեր, այլ այն վնասը, որ հասցվել է առհասարակ Հայաստանի Հանրապետությանը, որ արտասահմանյան ներդրող ընկերությունը գումար է տվել հայկական ընկերություններից մեկին, որպեսզի իրեն ապրանք մատակարարեն, հերիքչի չի ստացել այդ ապրանքը, հետագայում փորձել է նաև դատարանի միջոցով ստանալ այդ գումարը, դատարանը պաշտպանության իրավունք չի կարողացել հասնել, ինձ թվում է այստեղ ակնհայտ է պետության հեղինակությանը հասցված վնասը։ Սուջյանի խոսքով դիտավորության թե ամփոփության հետևանք է հարցին բարձրագույն դատական խորհուրդը կանդրադառնա որոշման շրջանակում։ Մինչև հուլիսի վերջ ՎԴԽ-ն կհրապարակի դատավորների լիազորությունների դադարեցման մասին որոշման հիմնավորումները։ Դատական օրենսգրքի 2022-ի փոփոխություններով հնարավորություն են ձեռվել ուսումնասիրել մինչև 2020 թվականը կայացված Եվրադատարանի վճիռները, որոնց հիման վրա մինչև այժմ Հայաստանում դադարեցվել է 4 դատավորի լիազորություն։ Մայա Խաչատրյան, Մհեր Կիրակոսյան, Լուրեր։